Ողջույն հարգելիներ, այսօր խոսելու ենք top հրամասի, հրամանի մասին, շարունակում ենք Linux-ի մեր դասերը։ Ուրեմն մտնում ենք Linux-ի մեր համակարգ եւ բացում ենք ծերմինալը Ctrl+Alt+T սեղմելով, Ctrl+Alt+T։ Ահա, նախ берեք, նայեք ինչ է top-ը, men top։ Top-ը ուրեմն այստեղ կարճ գրած է, որ tool-ը տալիս նայեր մեր Linux-ում process-ներ, այսինքն ինչ process-ներ են ակտիվ։ Իս գլոբալ այն թույնը տալիս նայել ինչ պրոցեսներ են ակտիվ, ինչի շողություն են օգտագործում, ինչ CPU ռեսուրս են օգտագործում, թույլ է տալի մերսի համակարգադմինիստրատորներին, այսպես ասած մոնիտորինգ անել պրոցեսները, տեսնել ինչ պրոցեսը որքանով է կատարվում եւ ինչ ռեսուրսներ է խլում։ Ուրեմն անենք top այստեղ տեսնում ենք տարբեր ուրը մի ինֆորմացիա եւ այդ ինֆորմացիան ուրեմն թարմանում է։ Բերեք սկսենք, այստեղից տեսնում ենք մեր ժամանակը, այսինքն հիմա 18:30, 1-ը 28 վարկյան, ահա վարկյանը թարմանում է։ By default-ով 3 վարկյանը մերք թարմանում է։ Համակարգը տեսնում ենք ուրեմն ակտիվ է 32 րոպե, այսինքն ես 32 րոպե համակարգը արդեն գործում է, գործարկել եմ։, գո, գործար եմ Համակարգում ունենք մեկ user user-ների քանակը load average, այսինքն բեռնվածքն է ցույց տալի։ Սա task-երն է, test-ում ենք, ունենք 182 task, երկուսը running-ն են աշխատող են, դառա մեկը, այսքանը ուրեմն քնած են։ Այսքանը 0-ը stopped եւ zombie task-երը այս տողը ուրեմն նկարագրում է մեր CPU-ի օկտագործումը, ու ուրեմն տոկոսով է, այսքանը user-ը user-ների համար է, սա համակարգի համար այս սիստեման, այս է, այսինքն համակարգան այսքան բեռնվածքի առաջացնում, ուրեմն սա համակարգային interruption-ների համար է, եթե չեմ սխալվում, սա ուրեմն low priority-ով, այսինքն process-ներ կան այդ process-ների բեռնվածքն է, սա idle process-ների բեռնվածքն է, սա IO wait-ը, սա է ուրեմն կոչվում է steal time։ Այսքանը դա բառը ես հիմա չեմ կարող ասամ, թե որը որի ինչի համար է կոնկրետ, ես մի քանիսն է, բայց սա user-երինն է, սա system-այինն է։ Մնացածի համար top man page-ում մենք կարող են կտնել, մենք ենք գտնել, մենք իդեպ նայելու ենք top man page-ը։ Ուրեմն սա հիշողության օկտագործումը այսքան ընդհանուր հիշողություն կա, այսքան ազատ է, այսքան օկտագործում է բուֆերը եւ քեշի հիշողությունը ինչպես նաեւ այստեղ արտածվում է սվոփի հիշողությունը օկտագորվող ազատ արդյցը ընդհանուրն է, սա օկտագորցողն է, սա ազատն է եւ այսքանը արկա է այստեղ տեսնում ենք տարբեր ինֆորմացիա առաջինը pid-ն, process id-ն է, երկրորդը user-ն է Երկրորդը պրիորիտինը, այսինքն կամ process-ի պրիորիտետը, այս սյունակը nice nice-ը սե կոչվում, այն նույնպես, այսպես ասած, պրիորի- պրիորիտետ ենք տալի process-ին, նույնպես սրանով կարող ենք պրիորիտետ տալ, սա ուրեմն virtual հիշողությունը, սա actualի հիշողությունը resident, սա shareable, այսինքն այնի հիշողությունը, որը կիսում է, սա процеսի ուրեմն ստատուսն է օգտագործող CPU-ի քանակը, ինչ հաշվություն է օգտագործում, ինչքան ժամանակ է գործում հրամանը եւ արդեն հրամանը։ Եթե մենք ցեղնենք kan k-ը եւ այստեղ տեսնում ենք default-ով գրածը 123, քանի որ այդ process-ը այստեղ է վերևում է, մենք հավակում ենք ինչ որ process ID եւ ցեղնում ենք enter այդ process-ը ոչինչ անում է այստեղ գրած է pit to signal kill jenkins-ը, ավելի դուրս գանք SK-ի փենք անում, ուրեմն by default-ով մեր process-ները դասակարգվում են ըստ CPU-ի օկտագործում, այսինքն վերևում արտացոլվում այն process-ը, որը ավելի շատ CPU-ի օկտագործում տվյալ պահին։ Մենք այն կարող ենք փոխել հիշողությամբ, այսինքն սորտավորում ենք հիշողության։ Ինչ ենք անում՝ Shift M, այսինքն մեծատառ M։ Տեսնում ենք, որ իմ առաջ տեսնում է այն process-ը, որը ավելի շատ հիշողություն է օգտագործում։ Shift P, P մեծատառ P։ Հետը берում process-ների օգտագործումը սորտավորում է ուրեմն ինչով՝ CPU-ի օգտագործմամբ։ Եթե սեղմում ենք ուրեմն մեծատառ Z կներեք այստեղից տուրսგან ուղագիծ է դա ոչ մեծատար սեղմում ենք z այն փոխում է գույնը մարդկա ասենց իրան ավելի հարմար է տեսնել նորից սեղմում ենք z <coughs> վերադառնում ենք նախորդ տեսքին եթե սեղմում ենք c փոկրատար c-ի տարը մենք տեսնում ենք որ կոմանդների ա, այսպես ասած աբսոլյուտ ճան ամբողջական ուղին թե որտեղ են բայս process-ները գտնվում մեր համակարգում սեղմում ենք C եւ տեսնում ենք process-ների կարճ տարբերակը ովը by default թողը տարանում է երեք варіանը 1 որը պիսի դա փոխենք սեղմում ենք փոկրատար D սեղմում ենք 2 երկու варіանը եւ սեղմում ենք enter հիմա մեր process-ը ահա թարմանում է երկու варіանը 1 carryot carry nine հիմա 51 կլինի քարի 51 կներեք 51 Control C-ն կանոն, դուրս են գալի top-ից եւ հավակում ենք main top։ Սա top-ի այսպես ասած դոկումենտացիան է։ Դուք այստեղ ամեն ինչ կարող եք գտնել, թե ոնց օգտագործել top-ը, այսինքն ինչ է left, օրինակ, երևի ինձ թվում է սա այսպես ասած նավիգացիայի հրամաններ են, այսինքն գնալ աջ, վերև ներքև։ Եվ այլն իշնենք տեսնենք թե այլ ինչ հետա քի ինֆորմացիա կա։ Ուրեմն լավ, բերեք այստեղից նույնպես դուրս գանք Ctrl Z, Top։ Միաթել բաց ույստամ, ասենք Edge-ը, H-ը, փոքրատառ, սա help-ն է։ Այսինքն այստեղ ցույց է տալի թե որ այսպես ասած, ստեղնը ստեղծել, սեղմելով դու ինչ կարող ես անել Top-ի հետ։ Այսինքն կարող է օրինակ քին հիշում եք մենք ծրhtmlացինք սپانացինք այստեղ հատեսնում եք փոկրատար r-ը ծրhtmlելով մենք nice-ը նայս ենք անում այսինքն փոխում ենք պրոցեսի nice id-ն nice-ի տիվը պրոցեսին տարբեր պրիորիտետ տալով դուրս գանք այստեղից վերադառնանք top ուրեմն top-ի main page-ը շատ երկար է եւ որբիսի այստեղ մեն կարողանալ մեր օզը գտնել slash-ն ենք հավաքում եւ օրինակ գրում ենք running, տեսնում ենք թե running-ով բար կա թե չէ։ Սա աշխատում է, իդե բոլոր men manual page-երի ներքուն։ Եվ փոկրատառ n-ը սեղմելով մենք տեղափոխվում ենք բոլոր մեր running բարերը, այսինքն այն բարերը, այն տողերը, որտեղ որ գտել որ է running-ը, մենք տեղափոխում ենք այդ տողերով, տեսնենք ինչ կա։ Ահա, այստեղ դուք տեսնում եք ni-ը noise value նկարագրությունը ppid parent process id ահա մենք տեսնում ենք այստեղ և, s հիշում եք top-ի մեջ հիմա берեք նորը баցեմ control alt top ահա այստեղ դուք տեսնում եք s-ը իսկ այստեղ տարբեր տառեր եւ այդ տառելին նկարագրությունները d an interruptible sleep in idle error running s-ը sleeping t in stop by job control zombie եւ pokratartը շատ օգտակար է manual pager-ը նայել ամենիչ բարձը ոչես գիտեմ ոչ է, ինչ որ մեկը շատ դեպքերում manual pager-ը օգտագործում են օգտակար են ցեղ թոփի ուրեմն օգտագործելու վաղ ցեղ մենք f տեսնում ենք այս աստղանիշերովը որը որ, որ կամ Դր դրանք արտածվում են մեր թոփում, այսինքն մենք թոփ ենք հավաքում եւ այս սյունակները ավելանում են, որը պիսի մենք կարողանանք ավելացնել օրինակ parent process ID-ն, գալիս ենք այդ արժեքի որտեղ որ գրած է ppid, parent process ID-ը, սեղմում ենք then, փոքրատար then, աշխանiş, այսինքն հաջորդ թոփը, որ վերադառնանք մեր թոփ հարամանը, parent process ID-ն նույնպես լինելու է, UUID, օրինակ user ID, գալիս ենք UUID-ի վրա, սեղմում ենք d սեղմում ենք escape եւ տեսնում ենք որ այստեղ ավելացել է նաեւ user id-ն։ Top-ը շատ օգտակար հրաման է այսքանը այս դասի համար։ Շնորհակալություն։